Hidromet Tsarayutyun. Համաձայն պետ Հիդրոմետ Ծառայության կողմից ներկայացված տեղեկատվության այսօր առավոտյան ձյունը դեռ կպահպանվի։ Կեսօրից հետո կդիտվի դադար մարտի 22-ին, 23-ին և 25-ի ցերեկը, 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մարտի 23-ի, 25-ի գիշերը և երեկոյան, 24-ին ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ ձյան և ձնախառն անձրևի տեսքով։ Առավելագույն ջերմաստիճանը կգրանցվի մարտի 26-ի ցերեկը 4-ից 6 աստիճան տաքություն, նվազագույն ջերմաստիճանը մարտի 26-ի ցերեկը 0-ից 2 մինուս 2 աստիճան։ Շատ բարի, շնորհակալություն։ Այսինքն միշտ շաբաթ նույնպես տեղումներով է լինելու։ Շատ բարի, պարոն Մանուկյան, խնդիր ունենք, Հովհաննես Մանուկյան։ Պարոն քաղաքապետ, ոչ, ամբողջ գիշեր աղցաններն աշխատել են, կենտրոնական փողոցները ամբողջովին բաց են, երկրորդականները այս պահին նույնպես դեռ աշխատում են։ Իս ջրվեժի պահեստում ոնց որ աղևավազի պակասություն կա, չէ՞։ Այսօր արդեն առավոտյան վերջացավ, թե ջրվեժում, թե Թբիլիսյան խաչողում նույնպես, հիմա միայն մնացել է մեր հիմնարկում։ Իսկ բավարարում է մեզ եղած կանխատեսումները հաշվի առնելով, բավարարում է այդ ծավալները մեզ։ Այս մի քանի օրվա ընթացքում կբավարարվի, բայց եթե 4-5 օր հանկարծ չառնակվի ձյունը, չի բավարարի։ Պարոն Արեյան, խնդրում եմ մի հատ այդ մասով նայեք, դնենք, եթե կա շուտ պատրաստվենք, էլ դամրանդը պրոցեսները, ինքներդ լավ գիտեք։